Մեթյու Հենրի, ամենօրյա ընթերցանություն, օր հունվարի 14։ Ես իմ նեղությունումը կանչեցի դեպի Տերը և դեպի իմ Աստվածն աղաղակեցի։ Նա լսեց իմ ձայնը իր տաճարիցը, և իմ աղաղակը նրա առաջ հասավ նրա ականջներին։ Սաղմոս 18-րդ գլուխ 6-րդ խոսք։ Ուշադրություն դարձրեք, թե որտեղ Հովնանը աղոթեց։ Ձկան փորում։ Աղոթքի համար անպատշաճ տեղեր չկան։ Արդ կամենում եմ, որ մարդիկ ամեն տեղ աղոթք անեն։ Առաջին Տիմոթեոս 2-րդ գլուխ 8-րդ խոսք։ Որտեղ էլ Աստված մեզ տանի, մենք կարող ենք գտնել երկինք տանող ճանապարհը, եթե դա մեր իսկ մեղքով փակված չլինի։ Երկինքը հավասարապես հասանելի է երկրի ցանկացած կետից։ Նա, ով հավատքով իր սիրտը նվիրել է Քրիստոսին, որտեղ էլ որ գնա, իր հետ կրում է մի զոհասեղան, որը սրբացնում է զոհը, և ինքն էլ կենդանի տաճար է Տիրոջ համար։ Հովնանն այստեղ բանտարկյալ էր։ Ձկան փորը նրա համար բանտ էր, նեղ և մութ զնդան, բայց այնտեղ նա ազատ մուտք ուներ Աստծո մոտ և ազատ հաղորդակցություն նրա հետ։ Մարդիկ կարող են մեզ զրկել միմյանց հետ հաղորդակցությունից, բայց չեն կարող զրկել Աստծո հետ հաղորդակցությունից։ Հովնանը ծովի խորքերում էր, բայց անդունդից նա աղաղակեց Աստծուն, ինչպես Պողոսն ու Շիղան աղոթեցին բանտում կոճղի մեջ փակված։ Ո՞ւմ էր նա աղոթում։ Տիրոջը, իր Աստծուն։ Նա փախել էր Աստծուց, բայց հիմա հասկանում էր իր գործողությունների անմտությունը և վերադարձել նրա մոտ։ Աղոթքի միջոցով նա մոտեցավ այն Աստծուն, որից հեռացել էր, և արթնացրեց իր սիրտը, որպեսզի մոտենա նրան։ Աղոթքում նա նրան նայում է ոչ միայն որպես Տիրոջ, այլև որպես իր Աստծուն, Աստծուն, ով ուխտ է կնքել նրա հետ, քանզի Աստծո ողորմությամբ շնորհքի ուխտի յուրաքանչյուր խախտում մեզ չի զրկում ուխտից, որն էլ քաջալերում և կանչում է բոլոր հեռացած զավակներին վերադառնալ դեպի իրեն։